că bolorul șenoraurile, nu e meșhai ca cam bolorul. Șenoraca lui Sunaite, bolor zimului, meșhai ca cam bolorul. Meșhai ca cam bolorul. Meșhai ca cam bolorul. Meșhai ca cam bolorul. Ama, ես ոչ մեկին չեմ հերացրել աշխատանք։ Իրենք ինքնական կամավոր դիմում են։ Իսկ Գայանե Սողոմոնյանի հարցը ինչպես պիտի որոշվի։ Կշարունակի մնալ քաղաքապետարանում։ Դեռ աշխատում է, չէ՞։ Աշխատում է, բայց դու խնդիր չեք տեսնում, պարոն Մարկարյան, ձեր թիմից հերացավ։ Մեր թիմից դեռ չէ։ Ինձ հարցը։ Պարոն Մարկարյան, ես գետեր առակներ այդ բանավեճի ինչ հասկացակ ընդհանուր առմամբ։ Ինչ ա դեր շատ բացիր։ Շատ դրա համար պետք չէր հասկանալ, սա պարզ էր։